Հայաստանի քնչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչության ընդհանուր բնույթի եւ ընտրական հանցագործությունների քննության վարչությունում տվյալներ են ստացվել Հրայր Թովմասյանի Հայաստանի արտարադատության նախարար պաշտոնավարման ժամանակահատվածում թույլ տված չարաշահումների վերաբերյալ։ Քնչական կոմիտեի տվյալներով ձեռնարկված մեծածավալ քնչական եւ դատավարական գործողությունների արդյունքում տվյալներ են ձեռք բերվել առերևույթ կատարված հանցագործություններին Հրայր Թովմասյանի ուղղակի մասնակցության վերաբերյալ, հիմնավորվել է Բաղրամյան առաջին փակուղի 14-րդ շենքի թիվ 162 տարածքը Երևանի քաղաքապետարանի կողմից կազմակերպված աճուրդի արդյունքներով փաստացի նրա կողմից ձեռք բերված լինելու հանգամանքը։ Նկատի ունենալով, որ քրեական գործի նախաքննության ընթացքում ձեռք են բերվել Հրայր Թովմասյանի, որպես Հայաստանի արտարադատության նախարարի պաշտոնը զբաղեցրած անձի կողմից իր պաշտոնեական լիազորությունները չարաշահելու, որն անզգուշությամբ առաջացրել է ծանր հետևանքներ, Հայաստանի քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի 2-րդ մասով նախատեսված առերևույթ հանցագործություն կատարելու վերաբերյալ տվյալներ, իսկ Հայաստանի քրեական դատավարության օրենսգրքի 190-րդ հոդվածի 6-րդ և 10-րդ մասերի համաձայն Հայաստանի Հանրապետության օրենսդիր գործադիր և դատական իշխանության մարմինների ղեկավար աշխատողների պետական ծառայություն իրականացնող անձանց իրենց պաշտոնեական դիրքի կապակցությամբ հանցակցությամբ կամ նրանց կատարած հանցագործությունների վերաբերյալ գործերով նախաքննությունը կատարում են բացառապես Հայաստանի հատուկ քնչական ծառայության քննիչները, ուստի քրեական գործը ըստ քնչական ենթակայության ուղարկվել է Հայաստանի հատուկ քնչական ծառայությունը։